Ինչ աջակցություն կարելի է ակնկալել Հայաստանից, որքանով են պաշտպանված օտարերկրյաներ դրողների շահերը Հայաստանում։ Երբ հնարավոր կլինի Վրաստանից Հայաստան այցելել միայն նույնականացման քարտով։ Մայիսի 4-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի մամլոխոսնակ Վլադիմիր Կարապետյանը Թումանյանի տուն գիտամշակութային կենտրոնում Վրաստանի հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում պատասխանում էր Վրաստանի հայազգի քաղաքացիներին հուզող հարցերին։ Միթե պետությունը Հայաստանը պետք է չմտածի դրա մասին, որ հայերը կորում են Վրաստանը։ Եվ ես ձեզ ասեմ, գցենք մեր սերունդը, էլի մենք իրարից բռնելով չենք փորձում դեր։ Յուրաքանչյուր տարի մենք լիրք ենք հրատարակում գրքեր, տարեգրքեր։ Այդ հարցում օգնում է Սփյուռքի նախարարությունը իր ստեղծման օրվանից։ Հիմա արդյոք այդ աջակցությունը մենք կարող ենք ստանալ, որտեղ եթե դա չլինի, մենք հնարավորություն չենք ունենա հրատարակել։ Մեքենան ուրիշին փոխանցելու համար բռնագաղթում մեքենայի արժեքի 50% չափով։ Շուրջ 2 ժամ տևած հանդիպման ընթացքում Կարապետյանը փորձում էր լսել բոլորին եւ անարձագանք չթողնել ոչ մի քաղաքացու հարցը։ Որոշում եք կայացվել գլխավոր հանձնակատարի ինստիտուտ ստեղծել։ Ինչու է նման որոշում կայացել։ Որովհետեւ իրականում Սփյուռքի հետ ես հենց հիմա լսեցի, որ մի քանի նախարարություն են չթողել։ Դատարանի միջամտություն ես չեմ պատկերացնում չի լինի։ Բայց պարզապես, եթե դուք այդ աստիճան վստահ եք, որ անարդարություն ատեղ ունենում, խոստանում եմ վերցնել դիմումը և չիրեմ արդարադատության խորուրդ ներկայացնել։ Միջոցառման ավարտին ալիք մեդիայի հետ զրույցում վարչապետի մամլոխոսնակը ամփոփելով հանդիպումը հավելեց, որ տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ նման հանդիպումների հաճախակիությունը շատ կարևոր է։ Ձգտենք բոլոր մակարդակի այցելությունների ժամանակ գտնենք ժամանակ, որպեսզի շփում լինի, որպեսզի բարձրացվեն հարցեր, կառավարության ներկայացուցիչների падգամավորները հարցերին լուծումներ տան Հայաստանում կամ երկում հարաբերություններում օրակարգ ձևավորելիս։ Ես շատ կուզեմ նաև որ վիրահայության ներկայացուցիչները նույնպես գամ, որ մեծ հետաքրքրվածություն կա Երևանի կողմից եւ ոչ միայն հարցերը կբարձրացվեն, այլ նաև ամեն ինչ կարվի, որ առաջ խաղացում լինի եւ հարցերը լուծում ստանան այնտեղ, որտեղ դա հնարավոր է։ Երկորդյա աշխատանքային այցի շրջանակներում Կարապետյանը հանդիպել է վրաստանյան գործընկերների, ինչպես նաև վրաստանի արտաքին գործերի գերատեսչության ներկայացուցիչների հետ։ Աղաբեկ Սիմոնյան, Ալիք Մեդիա, Թբիլիսի։